Իրադարձություններով լի օր է երկինը այսօրի միջոցով էլ դուք հնարավորություն եք ունեցել այդ ամենին հետևելու, այժմին էլ ստեղծված իրավիճակի մի շարք հարցերի շուրջ մեկնաբանություններ կստանանք մեր հերոստատ տաղավարում հարցազրույցների միջոցով։ Նախ զրուցեմ հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի անդամ Արթուր Խաչատրյանի հետ։ Բարի երեկո, պարոն Խաչատրյան։ Հանրապետության իշխանության համար իրավիճակը վերահսկելի կարելի է համարել բարիկադավորման, այսպիսի գործընթացի ենք մենք ականատես։ Դե բարիկադավորումը ընդդեմ իշխանության չի, բարիկադավորումը տանում է իշխանությունը եւ կարծեմ այդ առումով վերահսկելի է։ Հիմա 1100 հոգի դուրս եկան, դատարանները շրջափակեցին, իրենք 1100 էին ուզում, 11000 էին ուզում, այդ 1100-ը քանի հոգի իրանց մարդիկ էին, քանից իրանց մարդիկ չեն, չեմ կարող ասել, բայց բարիկադավորման երևույթը ցավոք սրտի շարունակվում է, ցավոք սրտի այդ սևերի եւ սպիտակների բաժանելու քաղաքականությունը իրականացվում է, եւ ցավոք սրտի տարվող քաղաքականությունը ամենևին չի նպաստում ներ ուրեմն հասարակական համերաշխության մթնոլորտի ձևավորմանը։ Դա ձեր քաղաքական գնահատականն է։ Դա կարծեմ օբյեկտիվ իրականություն է, որովհետեւ եթե նայում ես սոցիալական ցանցերը, նայում ես հանրավակների պաստառները, ցույց է տալիս, որ իրոքասակությունը երբեքված է եւ ցավոք սրտի այդ իշխանությունները որևէ քալ չեն ձեռնարկում, որպեսզի հասարակական համերաշխությունը վերականգնեն։ Գիտեք, այդ ով մեր հետ չի մեր դեմ է, ով հեղափոխական չի, հեղափոխական է, սևեր են, սպիտակն են, այդ կացան դրվել է կրակի վրա եւ զարմանալի չի, որ պարբերաբար գոլորշին դուրս է տալիս, երմանջուրը դուրս է թափում, նա վանիշոր բնակականատես եկան, օրինակ շապաթորը։ Գործը հասավ այժմ նաև դատական իշխանությանը, դատական համակարգի անկախության վերաբերյալ դուք կասկածներ, մտահոգություններ նախկինում արտահայտել եք, ունեցել եք այդպիսի առիթներ։ Դե այն որ դատարանները, ինչպես նաև պետական բազմաթիվ ինստիտուտներ որոշակի վստահության դեֆիցիտ ունեն, դրա մասին որևէ մեկը երբևիցե չի թաքցրել եւ ռեֆորմները, որ մենք լիահույս էինք, որ կլինեին, ցավոք սրտի դանդաղում են։ Հիմա եթե այս վերջին իրադարձությունների մասին ուղի խոսենք, ապակա ձև եւ բովանդակություն, լավ, սկզբից ես ձևի մասին խոսեմ, որովհետեւ հայտարարվեց, որ վիրահատական միջամտություն է տեղի ունենալու։ Եվ հարց տամ ես, այդ դեպքում իսկ երբ ենք մենք փորձել պացիենտին բուժել դեղորայքային եւ այդ բուժումը արդյունք չի տվել, որ հիմա Lancet-ն առ ընկել ենք ջանին։ Պարզ ասեմ, ինչ լիազորությունների պակաս ուներ այսօրվա պակաս ուներ եւ ունի այսօրվա քաղաքական իշխանությունը, որը նրան չի բավարարում եւ հիմա իրենք այդ օրենքով տրված լիազորություններից բացի նաեւ այս փողոցային պայքարի գործիքն են օգտագործում, գործիքակազմն են օգտագործում, որտեւ սովորաբար մարդը դուրս է գալիս փողոց, եթե չունի լիազորություն, չունի ուժ իր խնդիրը այդ ճանապարհով կարգավորելու համար։ Հարց չէ, ինչը չի հերիքում այսօրվա իշխանություններին, որպեսզի դատական համակարգի, իրավական համակարգի խորը բարեփոխումներ իրականացնեն, որովհետև ամենայն հարգանքով ոլորտի աշխատողների նկատմամբ, ես ում հետ անձամբ շփվել եմ, միշտ միայն դրական կարծիք ունեմ, բայց հաստատությունը որոշակի վստահության դեֆիցիտ ունի ոչ միայն դատական համակարգի նկատմամբ, նաև դատախազության նկատմամբ, նաև քնչական մարմինների նկատմամբ, նաև ոստիկանության նկատմամբ եւ իրոք կառավարությունը, որը ունի լեգիտիմություն, պարտավոր է քայլեր ձեռնարկել այդ վստահությունը վերականգնելու ուղղությամբ։ Ցավոք սրտի այն երևույթը, որ այսօր մենք տեսանք, այդ վստահության վերականգնման ուղղությամբ որևէ դրական քայլ չեն չկատարը։ Ինչպես այս պարագայում գործի Հայաստանի քաղաքացին։ Ես անկարծ ասած չգիտեմ ինչպես գործի Հայաստանի քաղաքացին, եթե վաղը հանկարծ 250 դատավոր քաղաքացին, ով նաև անցյալ 2018-ի ապրիլ-մայիսյան իրադարձություններին ակտիվ մասնակից էր։ Դե, տեսեք, ես որպես քաղաքացի եմ ասում, այսինքն եթե հանկարծ վաղ այդ դատավորների մեծ մասը վերկենա եւ ասի, լավ, մենք անհամատեղելի ենք այսօրվա իրականության հետ եւ հրաժարական տա։ Հիմա դուք կարող եք ասեք ֆանտաստիկ սցենար, ես ասեմ, այսինքն չի ոչ, որտեվ տեսեք հանձնարարականներ տվեց, ստուգել, ով ինչ ունի, ինչքան ունի, որտեղից ունի։ Եվ հանկարծ եթե դատավորները հրաժարական տան, ի՞նչ են կանել վաղը չեմ հիշում։ Կամ եթե եթե մենք երկուսով իրար հետ ունեցել են գույքային վեճ 2 տարի առաջ լուծվել է ձեր հաշվին, ձեր օկտին, լավ, եւ այն դատավորը կարող է, որը դատն արել է վաղը հրաժարական տա, ես ի՞նչ պիտի ասեմ։ Պետք է ասեմ, գիտես ի՞նչ կա, եղբայր, այն դատավորը կոռումպացված է, դե հետ բերենք այս գործը։ Ու ի՞նչ 10 տարվա դատական վճիռներ էլի լծվել նույն դատանի վրա, որի դատավորները հրաժարական են տվել։
ուր են գնում, ինչ խնդիր են լուծում։ Եթե օրենսդրական դաշտն է կաղում, ապա օրենսդիր իշխանությունը պատկանում, օրենսդիր իշխանությունը մեծամասնությունը, ուրեմն քաղաք պայմանագիր կամ իմ քայլը դաշինքի պատգամավորներն են։ Եթե կառավարության որոշումների խնդիր կա, կառավարությունում կառավարությունը ձևավորել է էլի իմ քայլը դաշինքը։ Ինչն էր պակասում, որ այս քայլը այսօր արվեց։ Իվերջո գործը հասնի վարչապետի ձևակերպած վիրահատական միջավայր։ Էլի եմ ասում, վիրահատություն անում ես, եթե դեղորայքային բուժումը արդյունքի չի տալիս։ Եվ ասում ես, լավ, վերջի փրկությունը սա է։ Ինչ է արվել, որը հանդիպել է դատարանների կողմից դիմադրության, եւ հիմա դիմադրությունը կոտրելու համար այս մարտիկ հավաքվել են դատարանի առաջ։ Մենք ենք հասկանում, բոլորն են վստահում հասկանում, որ որևէ դատավոր, եթե այժմ իր կամոք հրաժարական տա, ապա անմիջապես կհայտնվի այդ կասկածելի դատավորների ցուցակում։ Այո, եթե այսօր դատան ասի, գիտես ինչ կա, օգնել եմ, չեմ ուզում, վերջապես այս ճնշումները եւ այլն, հրաժարական տա, միանգամից դրատակա գնանա։ Ասեն, ուրեմն դու եղբայր համատեղելի չես Նոր Հայաստանի հետ, ուրեմն քո տակը կեղտոտ է, դու հրաժարվում ես շարից փորձանքներով հրաժարական տամ, որ հանկարծ չգիտեմ, ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանության 6-րդ վարչության աշխատակիցներ չկան ստուգելու։ Էդ էլ է խնդիր վերջի վերջ։ Հանդրադարտանք նաև վարչապետի այսօրվա իր հայտարարություն ուղերձից եւս մի հատվածին, որը վերաբերում է Արցախին, մեջբերեմ, վարչապետը հայտարել էր, որ նախկին կոռուպցիոն համակարգը ներկայացնող կոնկրետ ուժեր փորձում են տարաձայնություններ, հակասություններ եւ նույնիսկ թշնամանք հրահրել Արցախի եւ Հայաստանի ժողովրդի միջեւ իրենց կողմից թույլ տրված կոռուպցիոն հանցագործությունը կոծկելու նպատակով վարչապետ Փաշինյանը կառավարության եւ անձամբ իր դեմ տարվող ստահոտ քարոշության տակ դավադիր պատերազմ հրահրելու, անգամ որոշ տարածքներ հանձնելու եւ տեղի ունեցածի պատասխանատվությունը Հայաստանի կառավարության վրա դնելու հերահար նպատակն է տեսնում, ձեր մեկնաբանությունը։ Կարծում եմ մեղադրանքը, որը հնչել է, չափազանց լուրջ է եւ հիմնավորման կարիք ունի։ Ենթադրությունը, որը արվել է, բավականին լուրջ էլի եմ ասում, դա մասին, եթե կարելի է մի քիչ հետո անդրադառնամ, բայց այս վերջի ժամանակահատվածի թերևս ամենամտահոգիչ հանգամանքը այն է, որ էլի սկսեցին բաժնարար գծեր տարվել։ Լավ, հայաստանցի, Ղարաբաղցի այս ցուցարարներից մեկը, որը այսօր հավաք փակել էր դատաների մուտքը, միջին տարիքի միկին բղավում էր, ասում էր, ով է Բակո Սահակյանը, չճանաչված է, չճանաչված երկրի նախագահը, Լուկաշենկոն այս երկրում ավելի շատ իրավունք ունի, քան թե Բակո Սահակյանը։ Այսքան հասարակական դեգրադացիան, տեսեք ինչ աստիճանի է եղել։ Եվ այդ դեգրադացված անձիկ բարիկադի այս կողմն, եւ էլի դուք լսում եք, տեսնում եք այս Ղարաբաղցի, չգիտեմ Ղարաբաղյան կլան եւ այլն, այս ճամփ, այս բաժանարար գծերը սարսափելն են։ Հայաստանցի Ղարաբաղցի այդպես բան չկա, չես կարող ասես Հայաստանցի եւ Գորիսեցի։ Նույնը չես կարող ասես Հայաստանցի եւ Ղարաբաղցի։ Անտրամաբանական է։ Արհեստացին, ես արհեստացին թե ուղղորդվող ես չգիտեմ, բայց այս թշնամանքը, որը մտել է, օր առաջ պետք է դուրս գա։ Գիտեք, չի կարելի այսպես շառնակել։ Այսպես չի կարելի, իսկ հիմա վերադառնանք այս հանձնարարության, ես էլ եմ ասում, նախ շատ մտահոգի չէ եւ ես տեխնիկան չեմ պատկերացնում, այսինքն ինչ, եթե հանկարծ կռիվ լինի եւ տարածք զիջվի, դա ինչ որ մարդկանց դավադրության հետևանք է, ոնց են պատկերացնում։ Այսինքն դավադրություն է սանում, որ Ադրբեջանը գա եւ տարած գնա ատի, տարած գրավի։ Շատ-շատ մտահոգի չէ։ Ցանկացած բանի համար, ցանկացած ինչ տեղի ունենում, պատասխանատուին քաղաքական իշխանությունները, եթե սա հայտարարություն է հանցագործության մասին, ուրեմն պետք է պատշաճ գործընթացներ իրականացվեն։ Եթե սա ենթադրություն է, սա շատ դժվար վտանգավոր ենթադրությունը, եւ էլի փորձանել, բաժանել, կիսել, գիտեք, այս բոլորը հակայեղափոխականության այս գաղափարը տարածել, գիտեք, ժողովրդը ներկայացնում է կառավարությունը, եթե դու կառավարությանը դեմ ես, հետեւաբար դու ժողովրդի դեմ ես, չի կարելի այդպես բան անել։ Այսինքն հաջորդ քայլը մեկ էլ տեսար դառավ էլի սովետական միության քրեական օրենսգրքի այդ բանը լինի 54-րդ հոդվածը, ժողովրդի ճշնամի կառավարությունը դեմ ես, իսկ կառավարությունը ժողովուրդն է, հետեւաբար եթե դեմ ես ժողովրդին, հետեւաբար ժողովրդի ճշնամի ես, դրան էլ կկցենք անցում այն արդարադատությունը, տրոյկաները, վերջ, ես թամամեց շրջանը փակեց։ Ինչ եք դիտարկում դուք, պարոն Խաչատրյան, այս պարագայում ինչ կարող է տեղի ունենալ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների հարաբերության հարթակում։ Լարվածությունը պետք է մեղմվի։ Պետք է մեղմվի քաղաքական իշխանությունները, պետք է քաղաքական կամ ձևավորեն, հասկանան ինչու՞մ է խնդիրը կանոն, եւ
մեղմեն թե հռետորաբանությունը եւ թե քաղաքականությունը։ Մենք հա ասում ենք հայկական զույգ հանրապետություն, հասկացանք, բայց դա մի մեծ ընդհանուր Հայաստան է, բայց Հայաստանի եւ Հայաստանի հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետության իշխանությունների միջեւ այս ուղղակի ճնշումները, որոնք կան, անընդունելի են։ Նույն Վիկտալի Բալասանյանի 3 այդ մեքենան ստուգելու համար կանգնեցնել, ես չգիտեմ, այսինքն ինչ էր տեղի ունեցել, եթե այնտեղ զենք ա եղել, ապա հանել են զենքը, չեն հանել, եթե դա չեն ստուգելի վերջը, եթե չեն ստուգել, ինչի են կանգնացրել, եթե օպերատիվ տվյալներ կային, ապա հաստատ պետք է ստուգեին, բայց սա որևէ լավ տեղ չի տանում, եւ ավելին ասեմ, այս ուրեմն Ղարաբաղը պետք է անդրեան իշխանություններին, որոնք վայելում են այս կառավարության բարեհաճությունը, քանի որ այս կառավարությունը այդպեսի կոչեր հնչում են։ Դե մոտավորապես նման բաներ են ուզում, լավ, եթե սխալ եմ ցիտում, ներողություն եմ խնդրում, բայց գաղափարը այս դրանում է, նաև փորձ ազնել, ազդել Ղարաբաղի ընտրությունների վրա։ Լավ, մի կողմից ասում ես, այս Ղարաբաղի ժողովրդին չեմ ներկայացնում, որովհետև իմ օգտին չեն քվեարկել, հետո ասում ես պատասխանատու եմ։ Այս Ղարաբաղի հարցում անորոշությունը իրոք բավականաչափ մտահոգիչ է։ Անդրադառնանք եւս մի թեմայի, պարոն Խաչատրյան, ձեր կուսակցության ամբողջ համակարգին գեր լարեց մայիսի 18-ին Երևանի Ազատության հրապարակում տեղի ունեցածը, պնդում եք, որ դա ակնհայտ ուղղորդման հետևանք է։ Նման պնդում ես չեմ կարող իհարկե անել, տեսել եմ ինչ որ տեսել, ինչ որ տեսել են հավանաբար բոլորը։ Այս հարցին մի քիչ ավելի խորքային անդրադառնամ, ինքը ունի իրավական, քաղաքական եւ բարոյական կողմ։ Քաղաքական, եթե կամ մարդիկ ովքեր ունեն տարաձայնություն կուսակցության կամ կուսակցության անդամների հետ, պարզ, ուրեմն ցիվիլ եւ ժողովրդավարական եղանակը նաե, որ դու քաղաքական բանավեճ է տեղի ունենում, ես ճիշտ եմ, դու սխալ ես, դու ճիշտ ես, ես սխալ եմ եւ այլն։ Բայց այս մթնոլորտը, որը կար, որ հակայեղափոխական սևեր, սպիտակներ, իհարկե դա բերես նրան, որ քաղաքականապես ով մեզ հետ չի, մեր ճշնամ է, ճշնամտ իհարկե չես կարող սպիտակ ձեռնոցներով խոսել։ Իրավական հարցը դա ես հույսում եմ, որ քրեական գործ կհարուցվի, որովհետև հաղորդագրություն է տրվել, հայտարարություն է տվել անցագործության մասին, բայց գոնե ինձ առավել մտահոգիչ այն բարոյական սահմանը, որը հատվել է։ Մարդը թոռների հետ, մանկահասակ երեխաների հետ զբոսնում է եւ ամբողջը հարցակվում է վրան։ Գիտեք, ես էս քաղաքի տղա եմ, ես մի քիչ այլ բարոյական նորմերով եմ դաս ծիրակվել։ Տղամարդը կնոջ հետ որ քայլում է, իրան բան չես ասում, տարուղեկցի արիքը խոսենք։ Տղամարդը երեխաների հետ քայլում է, ասում ես կգանք առանձին կխոսենք։ Սա հայ տղամարդու եւ առավելևս հայ կնոջ հարիր պահվածք չի։ Սա ուղակի ոհմակային պահվածք է։ Սա մարդկանության բացահայտ կորուստ է։ Մարդը թորների հետ զբոսնում է։ Ինչպես կարելի է նման բան թույլ տալ։ Չեմ էլ ասում նա մասին, որ այդ հարցակողներից քանի՞ս են ատմար, քանի չափ ներդրում ունած այս երկրի հարցում։ Ենեմ ասում, կարող ես համաձայն չլինել, բայց դա չի նշանակում, որ այս բարոյական սահմանագիծը պետք է կարողանաս հատես։ Եվ իհարկե իրավաբանեն, ես հույսում եմ իրավապահ մարմինները ջանքեր կգործադրեն եւ բոլոր մեղավորներին կբացահայտեն, եւ եթե սա ուղղորդված է եղել, նաեւ ուղղորդվողներին կբացահայտեն եւ ոչ միայն կատարողներին։ Անհանրաժողականության այսպիսի մտնոլորտը եւս մեկ սրացման փուլում է, դա եք նաեւ դուք փաստում, դա ավարտի վերջո կունենա թե ոչ։ Ես հույս ունեմ, որ ավարտ կունենա, որովհետեւ սենց որ շարժվի, ուր ենք հասնելու։ Հասարակության մի անդամ, հասարակության մի մասը մյուսի դեմա դուրս ենք։ Այս ճշնամանքը պետքա դուրս գա, լավ, ասեն արյան ծարավը պետքա հագեցնել, ոչ թե արյուն տալ, որ մարդիկ հագենան, այլ հագեցնել, հասկացնել, որ սա դեպի կործանում տանում է։ Գիտեք, այս վեճեր ամեն ինչը կգնան, կվերջանան, բայց եղբայրը եղբոր դեմա դուրս եկել, տասնամյակների ընկերները իրար դեմ են դուրս եկել, չի կարելի սենց բան թույլ տալ։ Վերջիվերջո մենք Եվրոպայի կենտրոնում կամ չգիտեմ Կարիբյան կղզիներում հանգիստը վայելող երկիր չենք, մենք թշնամիներով շրջապատված երկիր ենք, պատերազմական վիճակում գտնվող երկիր ենք։ Եվ որ սենց սկսում են, դու ես ես, դու ես, թուրք են մարդկանց սկսում անվանել, չի կարելի սենց բան անել։ Եվ սա իշխանությունների անմիջական պատասխանատվությունն է, այս լարվածությունը մեղմելը։ Ավարտենք արդեն հարցազրույցը, մայիսի 23-ին կայանալիք հանրահավաք, այս իրավիճակում նաև ձեր կողմնակիցներին համախմբելու նպատակ է հետապնդում։ Այո, համախմբելու, ներկայացնելու մեր մոտեցումները։ Եթե 1100 հոգի ստեղ են կանգնած, 1100 թիվը ես ինքս իհարկե աշվարկը չեմ արել, մամուրում հրապարակված թիվը, ապա գոնե 1100 հոգի էլ ստեղ կան, չէ՞, որ սա էլ է ժողովուրդ, սա էլ է ժողովուրդ։ Չես կարող ասես, սա է ժողովուրդը, որտեղ ինձ է քվեարկել։ Կառավարությունը թե իր կողմ քվեարկածների կառավարությունն է, թե չքվեարկածների կառավարությունն է, թե իր դեմ քվեարկածների կառավարությունն է։
Բայց մենք ինեմ ասում, մենք ընդհանրապես չենք ասում, գիտեք, այդտեղ հազարոքի կան, մենք էլ ենք հազարոքի անում, որ բախում առաջացնենք։ Ոչ, ասում ենք, որ կան այս ժողովուրդ, որը ունի եւ իրավունք ունի ունենալ այլ կարծիք, եւ իր սիրտը պակաս չի ցավում այս երկրի համար։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան, մեր հրավեր ընդունելու եւ հարցերին պատասխանելու համար։ Զրուցեցի հայ եղափոխական դաշնակցության Հայաստանի Գերագույն մարմնի անդամ Արթուր Խաչատրյանի հետ։